Հաջորդը ո՞րն ենք բացում։ Եկեք բացենք Apache-ին։ Խաղալիք ունենք այսպիսի փուչիկ, փուչիկ Apache-ով։ Ունենք խլոպիա, այս խլոպիաները շատ եմ սիրում, բայց առանց կաթ եմ սիրում ուտել, որովհետև կաթ չեմ սիրում։ Ունենք ներսում այսպիսի պեչենիներ, աղի ձողիկ, նարնջի համով պեչենիներ ու սրանցից ելակի համով։ Ընդհանուր առմամբ վատը չէր, որովհետև արժեքն էլ 990 դրամ էր, պարունակությունն էլ ինձ թվում է համապատասխան է արժեքին։ Գնահատում եմ 10-ից 9։ Ու բացում ենք սա։ Ես գիտեմ, որ այստեղ միտեղ պարունակությունը ամբողջությամբ կա, բայց աշխատել եմ չնայեմ, որ ինձ համար գաղտնիք լինի ներսում ինչ կա։ Մյուս սկոչը հենց այնտեղ է, որտեղ պարունակությունն է։ Միևնույնն է, չեմ նայելու։ Ներսում ունենք այսպիսի կիտկատի նման ինչ-որ շոկոլադ, այսպիսի շոկոլադ, մարմելադներ, շատ եմ սիրում մարմելադներ, էլի մարմելադներ, էլի մարմելադներ ու էլի մարմելադներ։ Նուրիկ ջան, հասկացանք, հերիք է։ Իրականում, քանի որ ես այս մարմելադները շատ-շատ եմ սիրում, այս բոքսը գնահատում եմ 10-ից 9։ Այսօրվա բոքսերը այսքանն էին, ու եթե ցանկանում եք շարունակենք բացել այսպիսի բոքսեր, գրեք մեկնաբանություններում ու չմոռանաք հետևել։